Ազգային ժողովում երբեք այսքան ջերմ մտնոլորտ չէր եղել։ Այն ապահովել էին ոչ թե պատգամավորները, այլ սահմանամերձ գյուղերի և արցախահայ երեխաները, որոնք Նիկա Արտ կազմակերպության աջակցությամբ իրենց աշխատանքներով էին զարդարել խորհրդարանի պատերը, կազմակերպելով ցուցահանդես վաճառք։ Քանզի ամենասոցիալական ծանր վիճակներում գտնվող երեխաները հիմա եւ օգնության կարիք ունեցող դա մեր սահմանամերձ գյուղերից են եւ Արցախից, մենք ցանկանում ենք բոլոր այսօրվա բարեգործության հասույթը վաճառքին նվիրաբերենք նրանց։ Ցուցադրված էին մոտ 3 տասնյակ նկարներ, նաև ձեռագործ աշխատանքներ։ 12-ամյա Մհերը մոտ 5 տարի է զբաղվում է նկարչությամբ։ Տղային ոգեշնչում են Մինա Սավետիսյանի աշխատանքները։ Ցուցահանդեսի համար նկարել է Հայաստանի եւ Արցախի խորհրդանիշները։ Նրա խոսքով աշխատանքի ընթացքում մտածել է երկրի խաղաղության եւ հայերի միասնականության մասին։ Միասնական ունեն ու ոչ մի բանի չվախենալ։ Ու ամեն ինչի հավատալ։ Եթե դու հավատաս, ամեն ինչ կստացվի։ Ճիշտ է, մենք տեսանք Մհերի նկարներից միայն մեկը, բայց տղան ասում է, իր բոլոր աշխատանքները հիմնականում հայի ու Հայաստանի մասին են։ Սիրում է իր հայրենիքը եւ շատ երազանքներ ունի նրա հետ կապված։ Երազում եմ, որ մեր արևմտյան Հայաստանը յետ բերենք։ Մեկ էլ մեր կորցրած հողերը Արցախը, Արցախի մեծ մասը։ Ուզում եմ այդ երկիրը վերանա, էլի, Ադրբեջանը վերանա։ Ութամյա սոսը չի հասցրել իր նկարը ամբողջական տեսքի բերել, քանի որ վրձինները կոտրվել են, բայց միևնույնն է, որոշել է նկարը շատ բարձր գնով վաճառել։ Զինվորներ է նկարել, որոնք հսկում են հայրենիքը, ինչպես բոլորը սոսնել է երազում խաղաղության մասին։ Խաղաղություն Խաղաղություն բառն անգիր է հիշում, իսկ մնացած ցանկություններն ու մաղթանքները կարծես թե մոռացել է։ Երեխաները ոգևորված են, նրանցից յուրաքանչյուրն արդեն որոշել է, թե ցուցահանդես վաճառքի հասույթով ինչ է անելու։ Ես այդ գումարը պետք է մեր տանը ինչ որ պետք եղավ, դա պետք է անեմ եւ չգիտեմ թե ինչքանով կվաճառեմ։ Այդ գումարը իմ մայրիկի վերադարձն է նշելու։ Դեռ չի վերադարձել, բայց պետք է վերադարձի Վլադիվոստոկից։ Ինչևէ, մինչև երեխաները կփորձեն ներկայացնել իրենց ստեղծագործությունները, հիշեցնենք, որ ցուցահանդես վաճառքը կտևի մինչև այս ամսվա 10 ներառյալ։ Աննա Ղազարյան, Հայկ Գևորգյան, Prinews, Ազատ Տուրեր։